Երբ երկը կատարեցի վերջացրի, շատ տխրեց ինձ, թվաց, որ չեմ անցել նախագիծը, երբ եւ պատտվեցի, տեսա, որ Արփիկ Ափրելյանը բարձրանում է բեմ, պատտվեցի, նայեցի ձախևաչ եւ տեսա, որ մեկ համընկնում արդեն կա, ուզվել է իր կատարումից, երգում էր էստոնական։ Արմանը շատ տղամարդ տղա է ու ինձ դուր է եկել, որ երկրորդ փուլում ես իրան լսեցի, ինքը ժողովրդական է երգում ու ինձ դա շոշոկի ենթարկեց։ Երգելու եմ Դունի Մուսանես երգը եւ այնպես պետք է կատարեմ, որպեսզի մարզիչները ընտրեն ինձ եւ ես մնամ նախագծում։ Մենք իրար շատ լավ ենք հասկանում, I like it։ Այսքան գեղեցիկ մատուցելու համար մեր հայկական ժողովրդական երգը։ Սոնա, ապրես Արման ջան։ Իհարկե սկզբում հուզված էիր եւ հուզմունքդ երևաց, բայց եթե հետո հավաքվեցիր ու շատ լավ կատարեցիր երգը, ապրես։